1 շաքար եւ յուրաքանչյուր ուտելուց հետո, սնունդ օգտագործելուց, ձեր շաքարի տոկոսը բարձրանում է։ Անպայման ներառեք ոչ շատ թթված կաղամբ։ Այն չափից ավելի առողջարար է ձեր օրգանիզմի համար եւ հատկապես շաքարը արյան մեջ չի բարձրացնում։ Ճիշտ է, այն փոքր ինչ աղի է, բայց դա նաև նպաստում է, որ ձեր շաքարի տոկոսը չբարձրանա։ Ինչպես ենք անում։ Կարող եք նույնիսկ աղցանի տեսքով օգտագործել, վերցնում եք սիսեռը, թրջում եք, լվանում, այնուհետև պատրաստում եք աղցան։ Եփելուց հետո մեջը ավելացնում եք բավականին մեծ քանակությամբ ոչ շատ թթված կաղամբ, այսինքն որ լինի մալասոլնի, ինչպես դուք եք ասում, եւ կանաչիներ, բիբար, սև բիբար, կարմիր բիբար ավելացնելով, իհարկե անպայման կանաչ բիբարն էլ եք ավելացնում, սոխ, սխտոր եւ պատկերացնում եք ամբողջ խումբ վիտամիններ ձեր առողջության համար։ Պատրաստեք այս աղցանը, այն օգտակար է։